Հեծանվա արշավ Գյումրու կենտրոնական հրապարակում Շիրակի պետական համալսարանի ավակ դպրոցի աշակերտները սեփական օրինակով են ցույց տվել, որ հեծանի վարելն ամոթ չէ, այլ ընդհակառակը առողջ ապրելակերպ է։ Բացի այդ, հեծանիվը չի աղտոտում միջավայրը, ինչպես մեքենաները։ Մասնակիցները կատարել են հետազոտություններ ու փորձել են պարզել, թե ինչի հետևանքով է միջավայրը կեղտոտվում։ Նրանք պատրաստվում են կյանքի կոչել մի շարք գաղափարներ, որոնք կօգնեն առկա խնդիրներին լուծում գտնելու համար։ Դպրոցն է ձևավորում շրջակա միջավայրը խորագրով իրականացվող ծրագրերը։ Ագրի կազմակերպիչները վստահեցնում են, որ նման ակցիաները կլինեն շարունակական, քանի որ ցանկանում են իրենց փոքր ներդրումն ունենալ քաղաքի միջավայրի ու մթնոլորտի բարեփոխման հարցում։ Նրանք մտադիր են մասնակցել նաև Գյոթեի համալսարանի կողմից հայտարարված մրցույթին՝ միջավայրի պահպանման միջազգային կոնֆերանսին մասնակցելու համար։ Շիրակի պետական համալսարանի ավակ դպրոցի ուսուցիչները նույնպես ծրագրի մասնակից էին, ողջունում են նման միջոցառումներն ու ուրախությամբ հայտնում, որ արդեն իրենց են միացել քաղաքի այլ դպրոցների աշակերտները։ Եկան են եզրակացության, որ կարևորն է, որ ժողովուրդը գոնե կարճ հատվածները մեքենավարելու ծրաժարվեն, հեծանիվ քշեն կամ ոտքով քայլեն։ Գտնում Գյումրիում հեծանիվ, գիտեք, վարելը դքան շատ ընդունված չէ։ Ես ինքս էլ այսօր տնից դպրոց եկա, ասեցի եւ հիմա կնայեն էլի փողոցում։ Հիմա ուզում են ուղղակի գյումրեցիներին լուսաբանել, վարեք հեծանիվ, առողջ ապրեք։ Յուրաքանչյուր գործել իրա դժվարություն ունի, ամենակարևորը որ խոսքի հավաքական ուժով ներգրանանք հանդիսականին, հավաքական ուժ որոշեցինք այս անգամ հանդես բերել ու դեպի հրաբարակ շկերտով ներգրացանք ժողովրդին։ Իրոքից բոլորին երբ մոդենում հարցնում ենք, շատ ուրախանում են, որովհետև շատ ին ժամանակներում տարածված է եղել հեծանիվով մանկար զբոսնե թեգուց եւ դասի հաջախել, բայց եւ հիմա արդեն վերացել էլի, սկզբունքը որոշեցինք այս ակցիայով վերականգնենք ավանդական հիշողությունները էլի։